Այսօր մեզ համար կարևորագույն խնդիրներից է նախ եւ առաջ կրթության ոլորտի փոփոխությունները, որոնք տարեստարի Հայաստանում բարելավելու փոխարեն առավել վատանում են, ընդգծում է Վազգեն Մանուկյանը։ Նա մտահոգված է, ինչն է պատճառը եւ ինչու մեր կրթական ոլորտը պատշաճ մակարդակի վրա չէ։ Իսկ օտարալեզու դպրոցների բացման գաղափարը վերջին շրջանում դարձել է արդիական եւ այս առումով հանրային խորհրդի նախագահը կարևորում է առաջին հերթին հայկական դպրոցների ուսուցման մակարդակի բարձրացումը։ Ես մի փոքր բան պատմեմ։ Հիշողություն, ես 67 թվականին սովորում էի Մոսկվայի պետական համալսարանում, մի անգամ ընկերներով վերելակով բարձրանում էինք, հետներս մի հատ արաբ կար, մենք հայերեն խոսում ենք, ինչ-որ պահից հետո ինքը զգաց, որ իր մասին ենք խոսելու, հայերեն ասեց իմ մասին չխոսեք, որտեվ ես հայերեն լավ գիտեմ, հետո հարցեցինք որտեղից, ասեց Բեյրութում հայկական դպրոցը անհամեմատ ավելի բարձր մակարդակ ուներ, քան արաբականը, և շատ արաբներ այցելում էին հայկական դպրոց, և այդ պահից իմ մոտ միշտ երազանքեր, որ մենք այնպիսի դպրոց ունենանք, որ օտարները կան մեր դպրոցում սովորեն, էլ չեմ ասում սփյուռքը հայերին, ոչ թե մենք գնանք ուրիշների դպրոցում սովորենք։ Վազգեն Մանուկյանի հավաստմամբ մեզ համար անչափ կարևոր նշանակություն ունեցող երկու կառույցները, բանակն ու կրթական համակարգը, պետք է անջատել միմյանցից, քանի որ հաճախ դիմում են բուհ ոչ թե կրթվելու, այլ բանակից ազատվելու պատրվակով։ Վազգեն Մանուկյանը փաստում է, որ 18 տարին լրանալուն պես տղան պետք է անցնի ծառայության, անկախ նրանից, որտեղ է սովորում, սակայն այս դեպքում պետք է լինեն որոշ առավելություններ։ Բանակը կարելի է երկու տարվա փոխարեն դարձնել 1.5։ Պաշտպանության նախարարությունը ինքը մի փաստաթուղթ է պատրաստել, որտեղ բավականին մեծ արտոնություններ է խոստանում այն, եթե այս օրենք անցնի, այսինքն վերադառնալուց հետո, որ վճարով է, այդ վճարը պետությունը վերցնի իր վրա, հերակա ուսուցումը հնարավոր լինի։ Վազգեն Մանուկյանին մտահոգում է նաև այն, որ չնայած այս տարի անցում են կատարելու ավագ դպրոցների, սակայն մինչ այժմ շատերն այդպես էլ չեն հասկացել դրա նպատակը։ Ինչ վերաբերում է դասագրքերի համար անընդհատ փոփոխվող չափորոշիչներին, ապա նա առաջարկում է պահպանել հինը որոշ ժամանակակից փոփոխություններով։ Ինձ կարող է մեղադրեն հետամնացության մեջ, ես լինեի, օրինակ ֆիզիկայից, մաթեմատիկայից, այն մեր հին գրքերը կվերցնեի, այնտեղ որտեղ գրած էր կոլխոզ կգրեի ֆերմա, այնտեղ որտեղ գնացքի արագությունը 60 կիլոմետր ժամում կգրեի 120, որտեղ ժամանակակից դարձնելու համար, ու ամեն ինչ նույնը կթողնեի, իսկ չէլ փոխել։ Այսինքն ես կարծում եմ, որ առաջ գնալու կարևոր ռեֆորմներից մի մասը այն է, որ ինչ որտեղ պետք է հետ վերադառնա։ Մտահոգող այս եւ ոլորտին առնչվող մի շարք այլ հարցեր հանրային խորհուրդը կներկայացնի հանրապետության նախագահին եւ կառավարությանը։